Hallo Leo und Joe. Mario. Համա երախոսի խոսակցումներն են, վերջինն ինչ-որ մարի երդանգել։ Ինքը մարդասման էր, պապի։ Մեղա։ Չէ հասկացա։ Մաշա միատ նայի։ Մարի էթ համպուրվելուց կոնե խղճի խայտ զգացել ես։ Եթե հայրդ փողի մասին խոսակցություն բացի, հանկարծ ոչ մի փաստաթուղթ չստորագրես։ Լուիզի վրա փողերը գրեի։ Ինքը քրոջը կտար։ Ամեն դեպքում ճիշտ չես արել, որ կտա կնիկայի աննովը սարել։ Հայրդ հանուն փողի ամեն ինչի անդունակ։ Լեո ֆրանսիացին պատասխանեց։ Լավ, հիմա ուշադիր լսի ինչ ես անում, Լուիզ։ Ինձ որտեղից եք ճանաչում, կամ Մաշային։ Իսկ Մարիին որտեղից եք ճանաչում։ Կցանկանայիք տեսնել։ Մեծ սիրով։ Համեցեք ինձ։ Միլիոնը թակարդում, այսօր, Արմենիա պրեմիումի եթերում։